Մարտի 31-ի համապետական ընտրություններին ընդառաջ Արցախի անդրային հերոստատությունը օրենքի տարին համապատասխան լուսաբանել է նախագահի տեխնացուների ու կուսակցությունների քարոզարշավը։ Հերոստայելույթի համար նախագահի տեխնացուներին տրամադրվել է 9-ական անվճար վճարովի 8 եթերի հնարավորություն, որից չի օգտվել միայն նախագահի տեխնացու Մելսիկ Պողոսյանը։ Կին տեխնացուները չեն օգտվել վճարովի եթերից։ Քարոզարշավը համաչափ լուսաբանվել է օր լրատվականի թողարկումներում։ Ուզում եմ հավատալ, որ հերոստատեսությունը իսկապես կարողացել է ապահովել մրցակցային պայմաններ բոլոր թեկնածուների համար, թե լրատվական թողարկումներում եւ թե օրենքով սահմանված նախընտրական քարոզարշավի այդպես հատկացված ժամանակացույցը։ Մարտի 29-ը նախընտրական քարոզարշավի վերջին օրն է։ Արցախի հանրային հերոստատեսությունն ուղիղ եթերում բանավեճի է հրավիրել հանրապետության նախագահի տեխնացուներին։ Սա ընտրողներին ներկայանալու բացառիկ հնարավորություն է։ Առաջին անգամ հանրային հերոստայընկերությունը պիտի օրենքի պահանջով ապահովի նաև հերոստաբանավեճ ձևաչափը, ինչը նախատեսում ենք իրականացնել վաղը։ Պիտի խոստովանել, որ աննախադեպ է ոչ միայն նախագահի պաշտոնի համար պայքարած թեկնածուների համար, այլ նաև հերոստատեսության աշխատակիցների, որովհետև նման փորձառություն երբևէ չենք ունեցել և պիտի փորձենք պատվով հաղթահարել, ինչպես ասում են, ֆինիշային այդ կետը ևս։ Հանրային հերոստայընկերության տնօրինությունը մասնակցության հրավեր է ուղարկել բոլոր 14 թեկնածուներին։ Ինքնաառաջադրված թեկնածու Մասի Սմայլյանը մերժել է հրավերը, նշելով, որ առաջարկող ձևաչափը չի կարող արդյունավետ լինել և դժվար թե նպաստի թեկնածուների ծրագրային դրույթների առավել հանրայնացմանը։ Պարոն Մայլյանը ընդգծել է նաև, որ հարցեր չունի մյուս թեկնածուներին։ Հրավերն ընդունած թեկնածուները 90 րոպե բանավեճի հնարավորություն կունենան։ Լրացուցիչ հավելյալ անհրաժեշտության դեպքում իրավունք ավելացնելու ընդամենը 5 րոպե, այն բաղկացած է լինելու 3 հատվածից՝ նախաբան, ներածական խոսք թեկնածուների, միջանկյալ հատվածը բունբանավեճն է, որը իրենից ներկայացնում է հարց ու պատասխան, և վերջաբան, վերջի խոսք, ինչպես ասում են, իրենց ուղերձը հղելու են ժողովրդին։ Թեկնածուներից յուրաքանչյուրին տրվելու է 2 հարցի իրավունք, որը նա իր ընտրությամբ ուղղելու է մրցակիցներից 2-ին։ Հարցերից յուրաքանչյուրի համար սահմանվում է մինչև 30 վայրկյան, պատասխանի համար մինչև 1 րոպե 30 վայրկյան։ Արցախի հանրային հերոստատեսությունը նման ձևաչափով առաջին անգամ է բանավեճ կազմակերպում։ Տեխնիկական դժվարություններ կային, հարցվեցին։ Մեր ստուդիական պայմաններում է այն իրականացվելու, պիտի խնդրենք, որ հերոստատիտողներն ու մեր թեկնածու ների էլեկտորատը շատ խիստ չդատի, ստուդիան հարմարեցված չի նման ձևաչափով հերոստանախագիծ իրականացնելու, բայց մենք փորձելու ենք անել ավելին։ Մեզ մնում է մեկ անգամ ևս հիշեցնել, որ աննախադեպ հերոստաբանավեճը Արցախի հանրայինի ուղիղ եթերում կմեկնարկի վաղը ժամը 22:00-ին։ Մարինա Մկրչյան, Մերժան Հայրապետյան, օր։